Տեսեք, դուք անթադ նաև ընդդիմության վարքագիծը գնահատելուց, պարոն Խաչատրյան, նշում եք, որ նրանց վրա ազդում են, հա, Քոչարյանը, չեն ազդում, ուղղակի հորդում են, ազդելը որն է։ Հիմա, տեսեք, այդ մարդիկ պարլամենտն եկել Քոչարյանի շնորհիվ, ինչպես դուք Փաշինյանի։ Ոչ, այո, ոչ, ես ավարտեմ դուք հետո, հիմա, եւ տրամաբանական չի, որ Քոչարյանը, որ այդ ուժի լիդերն է եւ նա հաղթել է 20%-ով, նա ուղղորդում է եւ ազդում է նրանց քաղաքական որոշումների վրա։ Դա շատ նորմալ պրակտիկա է։ Ինչի՞ց եք դուք դժգոհում։ Ինչու՞ պետքա Քոչարյան այնտեղ չլինի, չուղորթի, չասի, ինչու՞։ Ասեմ ինչու։ Ասեք։ Որտեւ ես կարծում եմ, դա իմ հրամոքն է արդեն, որ Քոչարյանը ռևանշիստ է, որտեւ քաղաքական գործիչ է։ Եվ ես գտնում եմ, որ ռևանշիզմը ազգային ժողովում դիտեղ չունենա։ Սա նորմալ բան է։ Ես բաց ասում եմ, որ դա ռևանշ է, դա անդիմություն չի։ Նրանք եկել են խորհրդարան, այդ երկու խմբակցությունը, Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի խմբակցություններն են, չէ՞։ Եվ հետեւաբար նրանք պետք է որպես ընդդիմադիր կատարեն ընդդիմադիր գործողություններ, ոչ թե ռևանշիզմով տարապեն։ Այնտեղ բազմաթիվ կրթված, պատրաստված պատգամավորներ կան, որ եթե նրանք լծվեն խորհրդարանական աշխատանքի որպես ընդդիմություն, բավականին նպաստ կբերեն Հայաստանի զարգացմանը։ Բայց եթե նրանց համար ղեր նպատակը Քոչարյանին անպայման բերել իշխանության, հետևաբար ինչքան վատ ենքան լավ, դա կոչվում է ռևանշիզմ։ Նրանք ամեն ինչ փորձում են անել, որ վատանա վիճակը Հայաստանում։ Դա իմ սրտով չի որպես հայ մարդու, եւ ես գտնում եմ այդ մարդիկ դի քաղաքականությամբ հերո մնան, էլի։ Առանց այդ մենք վտանգված վիճակում ենք։ Դա ես չեմ թաքցրել եւ ասել եմ, որ փաստորեն ընդդիմությունը խորհրդարանում իդեմս իմ պատիվի եւ Հայաստան խմբացան երկ գլխանի դեպի փոչա։ Ինքնուրույն չի, մենք քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը որպես քաղաքական միավոր ինքնուրույն է։ Մեր հանդիպումները վարչապետի հետ կրում են շատ սուր բանավիճային բնույթ, կարծիքներ են հայտնում, տեսակետներ են վճռվում, երբեմն հակառակվում, ես ներկա եմ այդ ամենը չի, եւ վճիռը անթովով թիմով մոնոլիթ հանդես գա, այսինքն միասնական տեսակետն է։ Բայց երբ որ ընդդիմադիր պատգամավորը խորհրդարանում ընդ որում բավականին կշիռ ունեցող հեղինակավոր անցյալ ունեցող մարդիկ են, ես չեմ կարող դա անտեսեմ։ Դիմում են վարչապետին, ասում են, գիտեք ինչ կա, լավ կլինի մենք մի հատ նստենք այս հարցերի շուրջ խոսենք, հատկապես Արցախի եւ անվտանգության սահմանային։ Մի հատ իրար հասկանանք, ինչ պետք է անենք, ասում է շատ լավ։ Ես ձեզ հրավիրում եմ, գնանք խոսենք ու ճիշտ անում։ Եվ նույն երեկոյան այդ խմբակցությունը հայտարարությունը, որ մենք միայն Խոսելիք չունենք վարչապետի հետ, ակնհայտ է, չէ՞, որ դա ցույցում եք ավարտեն, այդ իրանք չեն, որ իրանք ուրիշ բան են խոսում դահլիճում։ Ես կարծում եմ, որ Ռոբերտ Քոչարյանի էջը փակվել է, փակվել է, եւ երբ որ դաշնակցությունը որպես կուսակցություն իր լիդերը հրճակում Ռոբերտ Քոչարյանին, մոռանալով իր գործող ղեկավարությունը, չէ՞, ես իրանք ասում եմ, ինչի՞ եք դուք այդ դերը ստանձնել ձեր վրա, Քոչարյանի փաստաբանը, Քոչարյանի փաստաբանը դահլիճում է որպես պատգամավոր։ Սա է հարցադրումը, այսինքն ես անձամբ Քոչարյանի դեմ որպես մարդու որևէ բան չունեմ ասել, որովհետև դատարանը կասի, գործը դատարանում է հիմա, քնվում է 3 միլիոնի կաշառքը դոլարով, կապացուցվի, չի ապացուցվի, կտեսնենք, բայց Քոչարյանը որպես երևույթ մեր աչքի առաջ է, ինքը 10 տարի ղեկավարելով Հայաստան, այնպես էլ հայկականություն իր մեջ չդրսևորեց, ես ում դրա մեղավորը չեմ, ես դա միշտ եմ ասել, որ այդ մարդը մնաց օտար մեզ համար, Հայաստան իր համար մնաց օտար, դա իմ խորը համոզմունքն է։ Այսինքն, այն որ ընդդիմադիր պատգամավորները առաջարկեցին համատեղ լսել Արցախի հարցը եւ վարչապետը ընդունեց, դու կարծում ես իրենք իրենց կարծիքը փոխեցին Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի ճշմարտ տակ, որտեղ նաեւ այն մյուս դաշինքը հայտարարեց։ Ես չեմ ուզում կարծեմ, այդ իրենք պիտի որոշեն ինչ են անում։ Ես մի բան տեսնում եմ, մեծ մարդ եմ, փորձս հերիքում է, որ այդ մարդիկ դահլիճում ինքնուրույն չեն։ Հենց դառնում են ինքնուրույն չեն, ո՞նց այդ առաջ։ Հենց որ դառնում են ինքնուրույն, հետ չեն, որ ինքնուրույն չեք լսում, ներողություն եմ։ Հենց որ ինքնուրույն են դառնում, շատ հետարքիր պատգամավորներ են դառնում։ Լավ մտքեր են արտահայտում, չեմ ասում կոնստրուկտիվ, գործնական քայլեր են անում։ Մեկ էլ ինչ որ մի բան այդպես աշխատում, հա, դառնում են բան կամակատար դահլիճում։ Ասենց ոնց ասեմ ձեզ, անդիմության առաքելությունը սա շատ էական է, մենք ընկալենք, ոչ թե փնովելն է իշխանությանը, ոչ թե հակադրվելն է, ոչ թե այնտեղ բան կնենք, ժամ չի էլի, որ մոմ չես վառում, հավատում եմ, չեմ հավատում։ Անդիմությունը պիտի ասի, այս խնդիրները, որ դուք ուզում եք լուծեք, այս լուծում ավելի արդյունավետ լուծում պիտի առաջարկի։ Ինչի համար,
իշխանությունը կամ կունկնդրի կամ կասի չէ, սխալեք, ես եմ անում ու դա պետք է հասարակության հաջորդ ընտրություններում հասարակությունը կորոշի ով է ճիշտ։ Այդ բանավեճը ավելի լավ պետք է անդադ հասարակությունը տեսնի։ Այս մարդիկ ուրեմն ասում են, շնորհիվ մեզ արտահերտ ընտրուսներ եղավ, լավ, ընդունեք շնորհիվ ձեզ, չնայած դուք չեք դա որոշել։ Արտահերտ ընտրուսներում հայ ժողովուրդը այսպեսի որոշում կայացրեց, 5 տարի հետո մի հատ էլ կկայացնի։ Հիմա փոխանակ հարգեն ժողովրդին, ասեն լավ եթեք որոշել, եթեք։ Տեսեք ինչ սխալ լուծումներ են տալի, լուծումները սրանք են, 5 տարի հետո գուցե իրենց ընտրեն, չէ՞։ Ասում եմ, մենք նպատակ ենք դրել տապալել այս իշխանությունը, դեռ ավելին։ Մենք նպատակ ենք դրել ուրեմն ազատվել Նիկոլ Փաշինյանից։ Ճիշտ չեն ասում, իրանք նպատակ են դրել Քոչարյանին բերել իշխանության, դա տարբեր բաներ է։ Եվ ես չեմ կարա դա չտենեմ ու չասեմ, տղեք, ես ի՞նչ եք անում։ Ժողովուրդը ավարտեմ, իշխանությունը ընտրել։ Դուք ոչ թե 20%-ի ինդիմությունն եք, որ ձեզ ձայնատրի։ 20%-ի իշխանությունն է։ Ոչ, ոչ, դուք 100%-ի ինդիմությունն եք, մենք էլ 100%-ի իշխանությունն ենք, մենք մի ժողովուրդ ունենք։ Եվ մենք այդ ժողովրդին պիտի լուծումներ տանք բավարարող։ Դուք պիտի լուծումների միջև լսեք, ավելի արդյունավետ առաջարկներ բերեք։ Արդյունքում հաջորդ ընտրություններում կորոշի հասարակությունը, ով է ճիշտ։ Իսկ ես մարդկանց բան չեմ ասում, ռևանշիստ են։ Իրենք, գիտեք, ինչպես անկեղծ իշխանություն չէին, անկեղծ չէին, ասում են մի բան, նույն ձևի անկեղծ ընդդիմություն չեն։ Այսինքն անկեղծությունը իշխանության անհրաժեշտ պայմանն է, ոչ թե ինչ կա գա պատմի։ Չխափի, այսինքն իշխանությունը եւ ընդդիմությունը ավարտեմ, իրավունք ունի ժողովրդին խափի։ Շատ լավ, բայց ստեղ մի նրբություն կա, ես ուշադիր լսում եմ ձեզ, որը դուք ցենց բաց թողեցիք։ Ընդդիմությունը, երբ որ ասում են, որպեսզի մենք համատեղ եւ այլն, եւ հետո եկան հակառակ ասացին, բայց ի՞նչ էր ուզում ընդդիմությունը։ Ընդդիմությունը ձեզ ասում էր, եկեք պատմեք, ի՞նչ է կատարվում։ Եվ դուք իրենց այդպես էլ չպատմեցիք։ Նրանք ասում էին բանակցություններ գնում է թե չէ։ Լավրովը հայտարարեց, որ այս վերջերս Գագաթա ժողովում, որ Հայաստանի հետ քննարկում են 3+3-ը։ Քննարկում են, չեն քննարկում։ Ընդդիմությունը ասում է, դուք մեզ չեք ասում։ Ինչի՞ չեք ասում, պարոն Խաչատրյան։ Նրանք ասում են, ունիս դուք էլ չգիտեք։ Ձեզ էլ չեն ասում ինչա կատարվում։ Հասկանալի է։ Բա ընդդիմությունը ո՞նց վարկագիծ, այդ ձեր ասած այլետրանք առաջարկի։ Այո։ Եթե դուք նրան այդպես չեք վերաբերվում, որպես այն ինչ որ նոր նկարագրում եք, նրանք ինֆորմացիա չեն կրում, չգիտեն ինչ բանակցություններ ա, չգիտեն ինչ ա խոսվում, այդ 3+3-ի մեջ ինչ են կանում, ամսինին մի բան լինելու է թե չլինելու։ Ես նպատակ եմ դրել, որ դուք պատասխանեք։ Ես նպատակ եմ դրել, որ դուք պատասխանեք, ինչու դուք ընդդիմությանը, որովհետև ձեր նկարագրածից ենթադրում ա, որ ընդդիմությունը ինչ որ մի հատ փակ սենյակում փակված ա, դեսպանների հետ չեն հանդիպում, ընդունենք բոլոր երկրների հաճույքով հանդիպում են, որևէ ինֆորմացիա չունեն, լրիվ ինֆորմացված են, որևէ բան, ուրեմն երկխոսության հնարավորություն չունեն, լրիվ տրված է երկխոսության հնարավորությունը, դեռ ավելին, բա որ այդքան իրանք չգիտեն, այդ ի՞նչ հետև եզրակացություններ են անում, որ դավաճանությունն է մեզ սպասում։ Դե եթե մի բան թաքցնում են, չեն ասում, ուրեմն վատ։ Բա որ լուրջ մարդը, կներեք, մի բան չիմանալով գնահատականներ կտա, որ լուրջ մարդ իրան թույլ կտա, ասի ես չգիտեմ ի՞նչ է, բայց սա է։ Այդ ի՞նչ, ուրեմն ուրիշ բան գիտեն։ Ուրեմն մեր վզին ինչ որ բան են ուզում փաթաթեն։ Ես էլ հակառակն եմ սկսում մտածել, որտեվ իրենց ասվում է, եկեք խոսենք։ Որտեվ բաներ կա, որ ընդունենք, ինչքան էլ ես ասեմ, չգիտեմ, անկեղծ եմ, բարձա չէ, որ ընդունենք առանձին զրույցում մի քիչ ավելի շակերտներ կբացեմ։ Ամեն ինչ չի, որ պի դառնա հրապարակային քննարկման առարկա։ Իմ հասակի սերունդը կհիշի Թումանյան, Աբովյան, Խաչմերուկում մի ժամ հետո դա տեղափոխվեց Սունդուկյան թատրոնի մոտ։ Ֆուտբոլոսերներ էին հավաքվում, այն ժամանակ էսպի լրատվա եւ խոսում էին ֆուտբոլից, 90% ֆուտբոլից բան չեր հասկանում։ Ընդհանրը։ Հիմա քաղաքականությունից, եթե բոլորը խոսում են, դա չի նշանակում բոլորը հասկանում են ինչ բանակը։ Եվ հետեւաբար ընդդիմությունը պիտի հասկանա, իմ կարծիքով, որ արտաքին հարաբերությունների հետ կապված հարցերը, անվտանգության հետ կապված, հատկապես Արցախի հետ կապված հարցերը, գերիների վերադարձման հետ կապված հարցերը, սրանք այնպիսի հարցեր են, որը ցանկալի որ Հայաստանը միջակայքով հանդես գա։ Իրանք էլ էին այդ ասում։ Բայց իրանք խոսափում են միջակայք կազմելուց, իրենք ասում են մեր նպատակը ձեզ տապալելն է։ Բայց ասում են մի հատ ասեք նաև ի՞նչ է, դա իրանք լեգիտիմ իրավունքն է։ Ինչ դուք տեղեկ եք, պարոն Խաչատրյան, անձամբ։ Օրինակ այդ 3+3-ի ի՞նչ բանակցություն ա։ Հիմա ասեմ։ 3+ վարչապետները 3 հանդիպում են, ի՞նչ են քննարկում։ Ասեմ։ Ոչ մի ինֆորմացիա։ Ես այնքան եմ տեղեկացված, ինքան իրանք։ Պաշտոնական տեղեկատվություն տրվում է, պաշտոնական տեղեկատվությունը չի թաքցվում։ 3+3-ի վերաբերյալ Հայաստանը ոչ համաձայնություն ա տվել, ոչ մերժել, ասվել է,
արժի քննարկել, տեսնենք ինչ է գործում։ Լավրովն ասում է քննարկում ենք։ Ես մեջ բերեմ։ Մենք նա ասում է, որ Ադրբեջան եւ Թուրքիան համաձայն են, Իրանը համաձայն է, Վրաստանը դեմը աշխատում ենք, մենք աշխատում ենք մեր հայ գործընկերների հետ, հուսով ենք, որ Վրաստանը նաեւ եւ այդ աշխատանքը, որ դուք աշխատում եք, ի՞նչա նշանակում։ Նշանակումը աշխատում ենք, քննարկում ենք, նշանակումը Հայաստանը անհանգստանալու տեղեր ունի երևի, չէ՞։ Այսինքն նշանակումը Հայաստանն ուզում է միջևերջ հասկանա, դա Հայաստանին ինչ հատալու, ինչով է վտանգավոր։ Դուք ո՞նց եք կարծում։ Պարոն Պետրոսյան, դուք ո՞նց են նման բաները պայմանավորեք։ Ես սովորական լրագրող եմ, բայց դուք ո՞նց սովորական։ Բայց թեկուզ, բայց դա էական չի բացարձակ։ Դուք այսօր մեր երկրի պարլամենտական երկիր է, դուք պատգամավորեք, բայց դուք նույնպես չգիտեք։ Գիտեմ ինչքանով, ինչքան որ որոշվել է, չէ՞։ Հիմա տեսեք, երբ որ որոշվում է գնալ համաձայնության, դա պիտի նախապես համաձայնացվի տեղում։ Երբ որ որոշվում է քննարկել, տեսնել, ինչ է մեզ սպասում, մեզ ինչ տեղ է կասնել, ինչ այսինքն։ Եթե ունեն, դուք ո՞նց եք պատկերացնում, որ Նիկոլ Փաշնյանը կամ Արտգոս նախարարը պիտի ժողովուրդ, ուրեմն ընդդիմություն։ Իմացեք, ես պատրաստվում եմ Լավրովին նման հարցեր տամ, ու դա կլինի երկխոսություն Լավրովի հետ, նախապես ասեմ, ինչ հարցեր եմ տալու, հետո էլ պիտի ուրեմն պարտավորեմ նախապես այդ հարցերի պատասխանները տամ ժողովրդին, բայց կարող են մարդն ասի այդ հարց օրակարգից անի, դեռ պատրաստ չեմ այդ քննարկեմ, բայց այդ է աշխատանքը։ Բա դիվանագիտություն այսքան որ խոսում են, այդ չի նշանակում ամեն ինչ նախապես ժողովրդին պատմել, հետո գնալ ասեն երեգություն, քեզ հետ խոսելիք չունենք, կոպիտ ասած դու բերան բացես, ընդունենք, շակերտավոր եմ ասում, այդպես չի կարելի քաղաքականություն վարել։ Ընդդիմություն դա շատ լավ հասկանում է Միչայլոց, շատ լավ է հասկանում, դա այն որ ասում են մանիպուլյացիա են անում, ոչ ոք չի խանգարում ընդդիմությանը հանդիպել եւ ասել ներողություն, ինչ հարցեր ունեք տալու, վստահ եմ կասեմ։ Դե մերեցին դա, այս հարցերն էլ ավելացրեք, բայց դա պիտի լինի վստահության մթնոլորտում։ Եթե մարդը վերակենում ասում է, ես գնում եմ խորհրդարան, անուն չեմ տա, բայց ինքը գիտի ով է, անդեղ իմ թշնամիներն են, ես այդ մարդուն ոնց լուրջ ընդունեմ, կուսակցության ղեկավար է Միչալոց իբր, էլի կամ մեկն ասում է, էլի կուսակցության ղեկավարը, գնում ենք խորհրդարան, օր ու արև դրանք չենք տալու, ես այդ մարդուն ոնց լուրջ ընդունեմ, այսինքն խոմ փողոցի կռիվ չի այնտեղ, օր ու արև չտամ, թշնամիներ մանգամ, այսինքն մարդիկ պիտի հետևություն անեն, որ աշխատանքը խորհրդարանական պահանջում է աշխատել, այդ որ ասում են խոսել, մենք խոսում ենք մեր ժամանակի 5%-ը, մնացածն աշխատում ենք։ Այս պարլամենտը չի ասում նստելու խոսել։ Հաստատեն ցույց, շնորհակալություն։ Խնդրեմ։ Սիրելի ուսուցիչներ, մեր հյուրը քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավոր Վիգեն Խաչատրյանն էր, կհանդիպենք, ցտեսություն։